չիներվելու ոչ մի թուրք, թշնամին դիմել է սադրանքի։ Հարգելի բարեկամներ, ձեզ ներկայացնում ենք այսօրվա ամենակարևոր լուրերը, տեսանյութերը դիտեք մինչև վերջ։ Սադրանքը Ադրբեջանն է սկսել, շատ լուրջ հակահարված են տվել մերոնք, դիրք ոչնչացրել, դա կզսպի Ալիևին, Արամ Սարգսյան։ Պարոն Սարգսյան, Արցախի հիմնախնդիրը հաճախ քննարկում ենք արտաքին դերակատարների տեսանկյունից, սակայն վերջերս այդ թեման դարձավ բանավեճի առարկա Հայաստանի և Արցախի ղեկավարության մակարդակով։ Նիկոլ Փաշինյանը պնդեց, որ 2016 թվականին աղետ է տեղի ունեցել բանակցային գործընթացում, ըստ նրա Հայաստանի և Ադրբեջանի կարգավորման 3 փաթեթ է ներկայացվել, որոնցում համված է եղել ԼՂ-ի միջանկյալ կարգավիճակի դրույթը։ Ավելին, կարգավիճակի ճշգրտման տարերը տարվել են ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, իսկ 1993 թվականին ՄԱԿ-ի ԱԽ-ն բանաձև է ընդունել Ուղղարաբաղը, նշվել է որպես Ադրբեջանի շրջան, իսկ ԼՂ-ն կորցրել է Ադրբեջանի կողմից դուրս գտնվելու հնարավորությունը։ Արցախի նախագահը ու ԱԺ-ն արձագանքեցին, չեն ընդունելու Ադրբեջանի կազմում որևէ կարգավիճակ և միայն իրենք կարող են խոսել իրենց անունից։ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը հաշվի առնելով է, որ ընդդիմադիրները քննադատում են վարչապետին, թե այդ հայտարարությամբ թուրքական նախապայման է կատարվել, որն է ձեր տեսակետը։ Ես իրավիճակը գնահատում եմ փաստերով, ինձ համար Արցախը միշտ ունեցել է հատուկ կարգավիճակ, և դա ունենալու է այնքան ժամանակ, քանի դեռ այնտեղ հայ է ապրում։ Եթե խելոք ու ճիշտ աշխատենք, հզորացնենք մեր տնտեսությունը, ամրանանք, Արցախը կարող է ունենալ նաև անկախության կարգավիճակ։ Արցախի հատուկ կարգավիճակի այլ ընտրանքը ցեղասպանությունն է և բռնի տեղահանումը, ինչը անհնարին բան է այսօրվա Թուրքիայի, Ադրբեջանի և Ռուսաստանի պայմաններում, դա ոչ մեկի շահերից չի բխում։ Առաջին երկուսը պատժամիջոցների տակ են ընկնում, երրորդը դուրս է մղվում տարածաշրջանից։ Եթե չկա Արցախի հարց, Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի վրա ազդեցության որևէ լծակ չունի։ Այստեղ Նիկոլ Փաշինյանը քաղաքական գործիչ է, ինքը իր մոտեցումներն է ներկայացնում։ Ինչու է ներկայացնում այդ մոտեցումները, իմանալով, որ դրանք խոցել են։ Հավանաբար նախկին իշխանություններին մեղադրելու, նրանց արած դիվանագիտական սխալները ի ցույց դնելու և այլն։ Պարտությունը դժվար բան է, հաղթանակն է, որ բազում տերեր ունի, և ամեն մեկը փորձում է այդ մեղքը ինչ-որ չափով իր վրայից հանել։ Այստեղ որոշակի օբյեկտիվ հարց կա, որը ի ցույց դնելը ճիշտ է, դա հետևյալն է. Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը բանակցում էին մի բան, հանրությանը ներկայացնում մեկ այլ բան և փակուղու մեջ մտնում։ Երբ 1999 թվականին ես հայտարարեցի, որ մեղրի տարբերակ կար, Ռոբերտ Քոչարյանը և Վարդան Օսկանյանը հերքեցին դա, ասելով չի եղել նման բան։ Քիվեստից հետո ստիպված եղան ընդունել, որ եղել է նման տարբերակ, որին դեմ են եղել ոչ միայն Վազգեն Սարգսյանը և Լևոն Տեր-Պետրոսյանը, այլ դեմ են եղել Ռոբերտ Քոչարյանը և Վարդան Օսկանյանը, վերջինիս խոսքն են մեջբերում, թաքցնում էին դա, այլ բան էին ցույց տալի, նույն վիճակի մեջ է ընկել Իլհամ Ալիևը, ինքը մի բան բանակցում է Մակրոնի, Շարլ Միշելի ներկայությամբ, Պուտինի ներկայությամբ, անգամ, բայց իր ժողովրդին ուրիշ բաներ է ասում։ Ակնհայտ փաստ է, Ալիևը հատկապես այս պատերազմից հետո երբեք Ադրբեջանի ժողովրդին չի ասի, որ իրականում Ղարաբաղը իրենցը չէ, և դժվար թե լինի, բնական չէ այս մոտեցումը։ Բայց ինքը և բոլորն են հասկանում, որ Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն չի ասի, որ ինքը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և Ղարաբաղը մերը չի։ Անգամ եթե Հայաստանի Հանրապետությունից տարածքներ գրավեն, մենք դա չենք ասելու, դա անհնարին բան է, ինչ ուզում է անի Ալիևը։ Նախ մենք իր ռազմական նկարտումներին պետք է հակահարված տանք։ Եթե Ադրբեջանը սահմանային որևէ գործողություն անելիս մեկին երկու չի ստանում և զոհերի ցավը իրեն էլ չի սեղմում, ինքը անընդհատ անելու է այդ բաները, փորձելու է դրանով թե ներքաղաքական կյանքի, թե բանակցային գործընթացի վրա ազդել։ Հետևաբար, մեզ պետք է ունենալ համազոր հակազդեցություն, դրա համար անհրաժեշտ է ունենալ լավ կազմակերպված ուժեղ բանակ, այսինքն մենք
մեր ուշադրության առաջին կենտրոնը բանակը պետք է դարձնենք։ Բանակ պետություն բանաձևը պիտի լինի ամեն ուր։ Անդիմադիր կարող ես լինել, բայց բանակի հարցում անդիմադիր պետք չլինես։ Ամեն ինչ բանակի համար սկզբունքը պետք է աշխատի թե Տեր Պետրոսյանի, թե Քոչարյանի, թե Սարգսյանի համար։ Ոչ մեկից հեռու չի բանակ հասկացությունը, եւ ամեն մեկը իր չափով ներդրում ունի։ Ամեն ինչ պետք է անենք բանակի հզորացման համար։ Եվ գուցե անհրաժեշտ է, որ բանակի խնդիրները քաղաքական շահարկումների առարկա չդառնան իրար մեղադրելու տեսանկյունից, այլ պրոբլեմների ախտորոշման եւ լուծումների դաշտ տարվի հարցը։ Այո, եւ տեսեք, այդ ընդհարումները, որ տեղի ունեցան Վարդենիսում, բոլոր այն աղբյուրները, որոնց հետ ես շփվում էի բանակային, տեղեկանում են, որ մերոնք իսկապես շատ լուրջ հակահարված են տվել։ Սադրանքը սկսել են ադրբեջանցիները, եւ ես զարմանում եմ, թե ինչու Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն ներկայացնում։ Մերոնք պինդ հակահարված են տվել եւ առաջին զոհը ադրբեջանցիներն են ունեցել։ Զարմացել են, թե հայերը կարող են հակահարված տալ եւ փորձել են ավելի մեծ ուժով գալ։ Մերոնք շատ պինդ հակահարված են տվել եւ այստեղ իրենք լավ կորուստներ են ունեցել։ Ստիպված են եղել անօթաչուներ կիրառել։ Ինչից է, որ մենք 3 զոհ ենք ունեցել, որից հետո մենք ունեցել ենք Ռետանի, եւ իրենց դիրքը ամբողջությամբ հողին է հավասարեցվել։ Միխանյանի հարցին ի պատասխան արդեն ասացի, եւ ես ուզում եմ ընդգծել, որ Ելք Դաշինքի նախընտրական ծրագրում շատ հստակ ամրագրված է, որ փոխզիջման մասին խոսելը ընդհանրապես այն մթնոլորտում, երբ որ Ադրբեջանը սպառնում է վերացնել հայկական պետականությունը, այդ մթնոլորտում փոխզիջման մասին խոսելը մի փոքր տարօրինակ է։ Այս պայմաններում մենք կարող ենք խոսել միայն սեփական պետության եւ երկրի պաշտպանունակությունը բարձրացնելու մասին։ Իսկ փոխզիջման որևէ տարբերակ քննարկելի է միայն այն պարագայում, եթե Ադրբեջանը շատ հստակ ուղերձղի, որ պատրաստ է ճանաչել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ուրիշ որևէ տարբերակ չկա։ Ոչ թե նրա համար, որ ինչ որ մեկի քմաճույքն է, այլ որովհետև սա է պարզ իրողությունը։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումից Ադրբեջանի հրաժարումը որևէ տեղ չի թողում խոսելու որևէ փոխզիջման մասին։ Սա է իմ դիրքորոշումը։ Եվ այնուամենայնիվ, մենք ուժեղ ենք միասին, առաջ այ զինվոր։